Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին MJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Ռեկորդային թվով կանայք են առաջադրվել ներկայացուցիչների պալատ։ Գլենդելում բողոքում են էլեկտրակայանի դեմ։ Կազմակերպությունը մտահոգված է Հայաստանում մամուլի ազատության վիճակով։ Սասուն Միքայելյանը միացավ Իմ Քայլը նախաձեռնությանը։ Ողբերգական վթար Լորիում։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Ներկայացուցիչների պալատում ընտրվելու համար իրենց թեկնածություն առաջադրած կանանց թիվը հասել է ռեկորդային ցուցանիշի։ Այդ մասին հայտնել է Associated Press գործակալությունը։ Այն բանից հետո, երբ Վիրջինիայի նահանգը հրապարակեց իր թեկնածուների ցուցակը, դեմոկրատական և հանրապետական կուսակցություններից կոնգրեսի ստորին պալատի տեղերին հավակնող կանանց թվականակը կազմել է 309։ Նշվում է, որ այդ ցուցանիշը 11-ով ավելի է նախորդ համանման ռեկորդից, որը սահմանվել է 2012 թվականին։ Այն ժամանակ իրենց թեկնածությունը առաջադրել էին 298 կանայք։ Սպասվում է, որ առաջիկա շաբաթներին այդ ցուցանիշը դեռ կմեծանա, քանի որ նահանգների մոտավորապես կեսը դեռևս չի հայտարարել իր թեկնածուների անունները։ Կանանցից շատերը իրենց ընտրաշավները կառուցում են այնպիսի թեմաների շուրջ, ինչպիսիք են առողջապահությունը, կրթությունը և աշխատանքային հավասարությունը։ 2018 թվականին նոյեմբերին տեղի կունենան այսպես կոչված միջանկյալ ընտրություններ, որոնցում կընտրվեն ներկայացուցիչների պալատի 435 անդամներ և 34 սենատորներ, նաև կանցկացվեն մի խումբ նահանգապետների ընտրություններ։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ տեղյակ չէ պորնոդերասանուհի Ստեֆանի Քլիֆորդին լրության համար 130 000 դոլար վճարելու մասին։ Այս մասին լրագրողներին ասել է Թրամփն ինքը. «Դուք պետք է այդ մասին հարցնեք Մայքլ Քոենին», սեփական ինքնաթիռում լրագրողներին ասել է նախագահը։ Նշենք, որ Մայքլ Քոենը Թրամփի փաստաբանն է։ Հիշեցնենք, 2018-ի սկզբին հայտնի դարձավ, որ Ստեֆանի Քլիֆորդը Թրամփի փաստաբանից ավելի քան 130 000 դոլար է ստացել 2006-ին իր և Թրամփի միջև սիրային կապի մասին լրելու համար։ Նախագահ Դոնալդ Թրամփը նորից հայտարարել է Միացյալ Նահանգների և Մեքսիկայի սահմանին անվտանգության միջոցառումների խստացման անհրաժեշտությունը, նշելով, որ կանանց, ովքեր փորձում են իմիգրանտների հետ քարավաններում սահմանը անցնել, աննախադեպ մասշտաբներով բռնաբարում են։ Նախորդին պարզվել է, որ միգրանտների քարավաններում գտնվող կանանց բռնաբարում են մինչև այդ չտեսնված մասշտաբներով։ Սպիտակ տանը հարկային բարեփոխումների նվիրված միջոցառմանն, ասել է Թրամփը։ Նա նաև նշել է, թե ցանկանում է սահմանների պահպանությանը ներգրավել 2-ից մինչև 4,000 ազգային գվարդիայի մարտիկների։ Նրա խոսքով ազգային գվարդիան այնքան ժամանակ է պահպանելու սահմանը, քանի դեռ չի կառուցվել Մեքսիկայի հետ սահմանային պատը։ Ներկայումս Սպիտակ տան վարչակազմը դեռ ուսումնասիրում է պատի կառուցման արժեքը։ Թրամփը խոսել է չինական մաքսաթուրքերից։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը արևմտյան Վիրջինիա նահանգում կլոր սեղանի նիստի ժամանակ չի ընթերցել ձանձրալի ելույթը։ Նա ուղղակի մի կողմ է դրել պատրաստված ելույթով թուղթը, ասելով, որ չափից ավելի ձանձրալի կլինի։ «Սա պետք է իմ մեկնաբանությունները լինեն»։ Դրանց ընթերցումը 2 րոպե կտևի, սակայն, ասել է Թրամփը, ցուցադրելով թուղթը, այնուհետև նա այն մի կողմ է դրել, ձեռքը թափարել և հավելել. «Սա մի փոքր ձանձրալի կլինի»։ «Չէ, որ սա ձանձրալի է, ճիշտ է»,  ասել է նա, ուսերը թոթվելով։ Նա ի դեպ խոստացել է չինական ապրանքների համար 100 միլիարդ դոլարի լրացուցիչ մաքսաթուրք սահմանել։ Թրամփը այս կերպ է արձագանքել Պեկինի գործողություններին, որոնք ընդունվել են ի պատասխան պողպատի և ալյումինի ներմուծման սակագների և չինական ապրանքների ներմուծման մաքսաթուրքերի սահմանման։ Իր ոչ իրավաչափ պահվածքը ուղղելու փոխարեն Չինաստանը որոշել է վնաս հասցնել մեր ֆերմերներին և արտադրողներին», հայտարարել է Թրամփը։ Չինաստանի անարդարացի հատուցման լույսի ներքո Թրամփը հայտնել է, որ առևտրի պաշտոնյաներին հանձնարարել է քննարկել 100 միլիարդ դոլարի չափով լրացուցիչ սակագների նպատակահարմարության հարցը։ Նա նշել է, որ բանակցությունների համար դեռևս բաց է, բայց միայն այն դեպքում, եթե դրանք ուղղված են ազատ, արդար և փոխադարձ առևտրին հասնելուն։ Նախորդին Չինաստանը պաշտոնապես բողոք է ներկայացրել առևտրի համաշխարհային կազմակերպություն կապված մաքսաթուրքեր մտցնելու
Թրամփի որոշման հետ։ Կազմակերպության հրապարակած տեքստում Չինաստանի պատվիրակությունը խնդրել է Վաշինգտոնի հետ խորհրդակցություն անցկացնել առաջարկվող սակագների և միջոցառումների հետ կապված, որոնք Միացյալ Նահանգները սահմանում է Չինաստանում արտադրված որոշակի ապրանքների վրա, ներառյալ մեքենաները, էլեկտրոնիկան և այլն։ Պեկինը նաև հրապարակել է ամերիկյան ապրանքների վրա մաքսատուրքեր սահմանելու ծրագրերը։ Միացյալ Նահանգները պատժամիջոցներ է սահմանել Ալեքսեյ Միլլերի, Վիկտոր Վեքսելբերգի, Անդրեյ Կոսինի և Սուլեյման Քերիմովի, ինչպես նաև Ալեկ Դերիպասկայի նկատմամբ։ Այս տեղեկատվությունը զետեղվել է Ֆինանսների նախարարության կայքում։ Պատժամիջոցների տակ են հայտնվել Ռուսաստանի 7 ձեռնարկատերեր, ինչպես նաև նրանց հսկողության տակ գտնվող 12 ընկերություններ։ Ֆինանսների նախարարության օտարերկրյա ակտիվների նկատմամբ հսկողության վարչությունը պատժամիջոցներ է սահմանում ռուսաստանցի 7 օլիգարխների և 12 ընկերությունների դեմ, որոնք նրանց սեփականությունն են կամ գտնվում են նրանց հսկողության ներքո։ Լրագրողների համար անցկացված բրիֆինգում ասել է ամերիկյան վարչակազմի բարձրաստիճան ներկայացուցիչը։ Նաև պատժամիջոցներ են սահմանվում Ռուսաստանի 17 պաշտոնատարների զենքի մատակարարումներով զբաղվող ռուսական ընկերության և պետական 1 բանկի նկատմամբ։ Վաշինգտոնի իշխանություններն հայտարարել են, որ Ռուսաստանի նկատմամբ այս որոշումը ընդունել են աշխարհում նրա չարամիտ գործունեության համար, սակայն երկխոսության համար դուռը բաց է մնում։ 2015 թվականից Կալիֆորնիայում շուրջ 1 միլիոն ապօրինի ներգաղթյալներ վարորդական վկայականներ են ստացել, այդ մասին հաղորդում է Նահանգի ավտոտրանսպորտի վարչությունը։ 2013 թվականին նահանգում ընդունվել է AB16, որը ներկայացրել է Լուիս Ալեհոն։ Կալիֆորնիայում թույլատրվել է վարորդական վկայականներ հանձնել ապօրինի ներգաղթյալներին, եթե նրանք ինքնության փաստաթուղթ կներկայացնեն ու հաստատեն, որ ապրում են հենց Կալիֆորնիայում։ Մարտի 31-ի դրությամբ 1 միլիոնից ավելի մարդ այդ եղանակով վկայական է ստացել։ AB60-ով վկայականներ ունեն սահմանափակումներ, դրանով հնարավոր չէ ճամփորդել նահանգի սահմաններից դուրս կամ ավիաթռիչքներ իրականացնել։ Կալիֆորնիան միակ նահանգն է, որտեղ անօրինական ներգաղթյալները վարորդական վկայականներ են ստանում։ Նման կար գործում են նաև Վերմոնտում, Քոլորադոյում, Նյու Մեքսիկոյում, Մերիլենդում և մի քանի այլ նահանգներում։ Բրուքլինում ոստիկանները աֆրոամերիկացու են գնդակահարել։ Բրուքլինում ոստիկանները գնդակահարել են մետաղյա ձողով զինված մի աֆրոամերիկացու, շփոթելով նրան զինված անձի հետ։ Տղամարդուն ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխել են հիվանդանոց, սակայն բժիշկներին չի հաջողվել նրա կյանքը փրկել։ Նյու Յորքի ոստիկանության պետի փոխանցման միջադեպը տեղի ունեցել Բրուքլինի Crown Heights թաղամասում, Montgomery Street-ի և Յուտիկա Ավենյուի խաչմերուկում։ Իրավապահները հազանգ են ստացել, որ արծաթագույն զենքով մի տղամարդ մարդաշատ փողոցում է գտնվում և անհանգստացնում է պատահական անցորդներին։ Կասկածյալ է, երկու ձեռքում մի առարկա էր պահում, որը չափազանց նման էր հրազենի։ Նա այդ առարկան պահել է երկու ոստիկանների վրա, որոնք համազգեստով և ծառայության մեջ են եղել, ասել է Մանահանը։ 4 ոստիկաններ մոտ 1 տասնյակ կրակոցներ են արձակել կասկածյալի վրա և սպանել նրան տեղում։ Պարզվել է, որ կասկածյալը Սահիդ Վասլն է, որի ձեռքին ընդամենը մետաղյա մի ձող է եղել։ Դեպքի կապակցության ոստիկանությունը ներքին հետաքննություն է սկսել։ Նյու Յորքի ոստիկանական վարչությունը հրապարակել է միջադեպի տեսանյութը, որով հաստատվում է իրավապահների խոսքերը։ 911 կատարած զանգը որևէ մեկի չար կատակը չէ, այլ օգնության կոչ։ Գնդակարված անձը իրեն չափազանց ագրեսիվ և վտանգավոր է պահել։ Ոստիկանները գործել են օրենքին համապատասխան։ Մենք շարունակում ենք դեպքի հետաքննությունը, ասել է Մանահանը։ Ինչպես լինում է նման դեպքերում, աֆրոամերիկացիների մի մեծ խումբ բողոքի ալիք է բարձրացրել, իսկ Վասլի ընտանիքը և ընկերներն հայտարարել են, թե նա հոգեկան խնդիրներ է ունեցել։ Այդ դեպքում հարց է ծագում, ինչ իրավունք ունի նման խնդիրներով անձը հայտնվել փողոցում և անտեղի ահաբեկի պատահական անցորդներին։ Ավելի քան 500 մարդ կարող է մասնակցել ապրիլի 10-ին Գլենդելի քաղաքային խորհրդի առջև կայանալիք ողոքի ցույցին ընդդեմ Grayson գազի գործարանի ընդլայնման և
Եվս կես միլիարդ դոլարով ակցիան կազմակերպելու է Glendale Environmental Coalition կազմակերպությունը, որի ներկայացուցիչ Դեն Բրոտմանը հայտնել է, թե չափազանց մտահոգիչ է, որ Glendale-ի քաղաքային խորհրդում քննարկելու են գազի գործարանի հարցը առանց բոլոր մանրամասները ստուգելու։ Բնապահպանները նշում են, որ այլընտրանքային էներգիա պետք է կիրառել, այլ ոչ գազով աշխատող էլեկտրակայան ընդլայնել։ Նահանգի սենատի անդամ Anthony Portantino-ն և ասամբլեայի անդամ Laura Friedman-ը առաջարկել են հետաձգել հարցի քննարկումը։ Նշենք, որ Pasadena-ի քաղաքային խորհուրդը ավելի վաղ կողմ էր արտահայտվել էլեկտրակայանի ընդլայմանը։ Հարավային Կալիֆոռնիայում երկրաշարժ է գրանցվել ազգային երկրաբանական ծառայության փոխանցմամբ, երկրաշարժն ունեցել է 5.3 մագնիտուդ ուժգնություն, իսկ էպիկենտրոնը գտնվել է Սանտա Կրուզ կղզուց ոչերո։ Ստորգետնյա ցնցումները շոշափելի են եղել, զգացվել է Հարավային Կալիֆոռնիայի ամբողջ տարածքում, ավիրացություններ և տուժածներ չկան։ Կալիֆոռնիայում ընտանիքը տան սեփականատիրոջից դատարանով 1.6 միլիոն դոլար կստանա փայտոչիլների հարևանությամբ ապրելու համար։ Մարտինես ընտանիքը շահել է Westland Industries կառավարող ընկերության դեմ դատական հայցը։ 1.6 միլիոն դոլար առավելագույն գումարն է, որը Ամերիկայի տարածքում երբևէ վճարվել է որպես փոխհատուցում միջատների հարևանությամբ ապրելու համար։ Պատմությունը սկսվել է 2012 թվականին, հարկաբաժին ընտանիքի տեղափոխվելու 2 տարի հետո։ Հենց այդ ժամանակ է 3-ամյա Խորխեի մայրը երեխայի դեմքին և մարմնի վրա կարմիր հետքեր հայտնաբերել, զննելով նաև իր 3-ամսական դստերը Լիլիանային, նրա մոտ նույնպես մաշկի կասկածելի գրգռում է հայտնաբերվել։ Շուտով պարզվել է, որ դրանք փայտոչիլների խայթոցների հետքերն էին, որոնք հայտնվել էին նրանց տանը։ Մարտինեսը դիմել է սեփականատիրոջը, խնդրելով լուծել միջատների հարցը, փայտոչիլների դեմ պայքարի միջոցառումները ցանկալի արդյունք չեն տվել և միջատները շարնակել են ընտանիքի նահաբեկել։ Ընդհանուր առմամբ փայտոչիլների դեմ պայքարը 2 տարի է տվել։ 2014-ին ընտանիքը դատի է տվել Westland Industries-ին, իր հայտարարելով, որ տան սեփականատերը իրենց ստիպել է ապրել հետնախորշերին մոտ պայմաններում, որպես պահանջ նշված էր նյութական, ֆիզիկական և բարոյական վնասը։ Տանտիրոջը պարտավորեցրել են ընտանիքին վճարել 1.593.500 դոլար։ Ամերիկայում գտել են 50 տարի առաջ կորած կնոջ աճյունը։ DNA փորձաքնությամբ հաստատվել է, որ Long Island-ի տներից մեկի տակ հայտնաբերված աճյունը պատկանում է Լուիզա Պետրովիցին, որը անհայտ կորել էր 38 տարեկանում, 1966 թվականին։ Ինձ դա պարզապես թևաթափարեց, ես չդիմացա և արտասվեցի խոստովանել է նրա դուստրը Սենդի Բլեմփիդը, որը ընդամենը 11 տարեկան էր, երբ մայրը կորել է։ Ես մինչև հիմա չեմ կարողանում դրան հավատալ։ Տունը, որի նկուղում հայտնաբերել են Լուիզայի աճյունը, ժամանակին պատկանել է նրա նախկին ընկերոջը Ուիլյամ Բոկենին, որնի դեպ որոշ ժամանակ այդ քաղաքում ոստիկան է աշխատել։ Բոկենը գործով անցնող գլխավոր կասկածյալն էր, սակայն այդ ժամանակ ոստիկաններին չէր հաջողվել հաստատել նրա մասնակցությունը Լուիզա Պետրովիցի անհետացմանը։ Ավելի ուշ Բոկենը ամուսնացել է և դարձել 2 երեխաների հայր, սակայն ընտանեկան կյանքը նրա մոտ չի ստացվել։ Մի անգամ տղամարդուն նույնիսկ կալանավորել են կնոջը ծեծելու համար։ Ամուսնալուծվելուց հետո կինը և երեխաները նրա հետ ոչ մի շփում չեն ունեցել։ Ուիլյամ Բոկենը մահացել է Քուինսում 1982 թվականին, և քանի որ մարմինը վերցնելու համար հարազատներից ոչ մեկը չի եկել, թաղվել է հարթ կղզու ընդհանուր գերեզմանոցում։ 2013 թվականին տան նկուղը խուզարկել են, սակայն անարդյունք։ 2018-ի մարտին ոստիկանությունը որոշել է ևս մեկ խուզարկություն անցկացնել հատուկ տեղորոշիչի օգտագործմամբ։ Խորը գետնի տակ էլ հայտնաբերվել է Լուիզայի աճյունը, պարկի կտորի մեջ փաթաթված։ Մահվան պատճառը դեռ չի հաստատվել։ Այսքան տարի անցնելուց հետո դա գործնականում անհնար է, սակայն դատաբժշկական փորձաքննությունը շարունակվում է։ Կհանդիպենք գովաստային ընդմիջումից հետո։ AMGA, Armenian Media Group of America, դիտեք մեզ Los Angeles և հարակից շրջաններում 6.1 և 10.6 ալիքներով, իսկ Fresno և կենտրոնական Կալիֆոռնիայի այլ քաղաքներում 31.5 ալիքով։ Հիշեք,
Մենք աշխատում ենք միմիայն ձեզ համար, միշտ ձեր կողքին ենք։ Հայտուն հայագիտական ծրագիրը ներկայացնում է աննախադեպ հանդիպում պատմագիտական գրքերի հեղինակների հետ։ Ելույթ կունենան խեթերեն թե հին հայերեն և հուրի խեթական քաղաքակրթություններից մինչև Շումեր գրքերի հեղինակ Բանասեր Վարուժ Ներսեսյանը, բասկերի հայկական ծագումը գրքի հեղինակ հոգեբանության դոկտոր Հայագետ Վահան Սեթյանը, ում է պատկանում Երուսաղեմը գրքի հեղինակ Ջրհոսյան դարաշրջան հայագիտական կենտրոնի հիմնադիր Մելքոն Արմեն Ներսիսյան Խանջյանը։ Երեկոն տեղի կունենա Գլենդելի հանրային գրադարանի սրահում, ապրիլի 13-ին երեկոյան ժամը 7:30-ին, մուտքը ազատ է։ Trimax Credit-ի վերականգնման ընկերությունը հրավիրում է աշխատանքի փորձառու գրասենյակային աշխատողների։ Մանրամասների համար զանգահարել Edin 818-612-66-63 հեռախոսահամարով։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more։ Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-09-16 հեռախոսահամարով։ Փարիզում տեղակայված լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը մտահոգություն է հայտնել Հայաստանում մամուլի ազատությունը սահմանափակող վերջերս ընդունված օրենսդրական փոփոխությունների առնչությամբ։ Մենք մտահոգված ենք Հայաստանում մամուլի ազատության նվազման միտումով և կոչ ենք անում խորհրդարանին վերանայել վերջին օրենսդրական նախաձեռնությունները, որոնք սահմանափակում են տեղեկատվության մատչելիության իրավունքը և խոչընդոտում են լրագրողների աշխատանքը, ասել է լրագրողներ առանց սահմանների կազմակերպության պաշտոնյա Յուջնա Բիհարը։ Իշխանությունները պետք է նաև ամբողջական և անաչառ հետաքննություն անցկացնեն լրագրողների նկատմամբ բռնությունների գործերով և վերջ դնեն նման գործերի դեպքում անպատժելիությանը։ Հայտարարությունում շեշտվում է, մինչ առաջին անգամ խորհրդանի կոմից ընտրված Արմեն Սարգսյանը պատրաստվում է ապրիլի 9-ին ստանձնել նախագահի պաշտոնը, լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը շեշտում է, որ Հայաստանի կառավարության հիմնական խնդիրը պետք է լինի դադարեցնել մամուլի ազատության անկոմը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության Իմ Քայլը նախաձեռնությանը միացել է նաև ելք խմբակցության պատգամավոր Սասուն Միքայելյանը։ Պատգամավոր Նիկոլ Փաշինյանն էլ իր Facebook-յան էջում հայտնել է, որ հասել են Դիլիջան։ Նրանք այնտեղ կլուսացնեն և լուսաբացից կշարունակեն Իմ Քայլը քայլարշավը դեպի ազատության հրապարակ։ Նշենք, որ քայլերթը մարտի 31-ին Գյումրից Նիկոլ Փաշինյանը մենակ սկսեց, սակայն ընթացքում նրան էին միանում իր թիմակիցները։ Փաշինյանը հայտարարել է, որ պատրաստվում են քայլել շուրջ 200 կիլոմետր, որը կավարտեն Երևանի ազատության հրապարակում ապրիլի 13-ին ժամը 18:30-ին։ Ընդհանուր առմամբ քայլերթը կշարունակվի 14 օր։ Կուսակցության անդամները իրենց առջև խնդիր են դրել անցնել Հայաստանի խոշորագույն քաղաքներով՝ Գյումրիով, Վանաձորով, Սպիտակով, Դիլիջանով, Աբովյանով և Հրազդանով։ Լոռո մարզում այսօր ապրիլի 6-ին ողբերգական ավտովթար է տեղի ունեցել։ Կուրթանի բնակիչ Արեն Սահինյանը իր վարած ՈՒԱԶ մակնիշի մեքենայով դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել կամրջի երկաթե ճաղավանդակներին, կոտրել այն և կողաշրջված վիճակում հայտնվել գետում։ Վթարի հետևանքով վարորդը և 3 ուղևորները տեղափոխվել են հիվանդանոց։ Հիվանդանոց տեղափոխվածներից Լ. Առաքելյանը մահացել է։ Թուրքը մնում է թուրք։
Կոլոմբիայի շրջանի Գերագույն դատարանի կողմից Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի Ամերիկա այցի ընթացքում անկարգությունների առնչությամբ նրա անվտանգության ծառայության երկու աշխատակիցների դատավճրի հրապարակումից հետո, երբ հարձակումից տուժածները դուրս են եկել դատարանի նախասրահ, դատապարտյալների աջակիցներից մեկը թուրք ազգայնականների կողմից օգտագործվող գորշ գայլերի նշան է ցույց տվել և քայլել է դեպի շարժասանդուղքը։ Այդ մասին գրում է Washington Examiner-ը, նշելով, որ հարձակումից տուժածները դա մեկնաբանել են որպես սպառնալիք։ Թուրքական ազգայնական նշանը ցույց տված տղամարդը հայտնվել է Հայդատի հանձնախմբի գործադիր տնօրեն Արամ Համբարյանի նախասրահում ձայնագրած տեսանյութում։ Հոդվածագիրը տեսանյութից լուսանկար է հրապարակել նաև Թուիթրի իր էջում, նշելով, որ դատավճրի հրապարակումից րոպեներ անց մի տղամարդ այդ նշանն է ցույց տվել հարձակումից տուժածներին։ Հիշեցնենք, որ Կոլոմբիայի շրջանի Գերագույն դատարանը 12 ամսվա ազատազրկման և 3 տարվա վերահսկվող ազատության է դատապարտել անցյալ տարվա մայիսին Վաշինգտոնում Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի այցի ժամանակ հայ, քուրդ և եզդի ցուցարարների դեմ հարձակում իրականացրած ազգությամբ թուրք երկու անձանց։ Դատարանը նրանց մեղավոր է ճանաչել խաղաղ ցուցարարներին մարմնական վնասվածքներ հասցնելու համար։ Նրանք երկուսն էլ ազատ են արձակվել դատարանի դահլիճից, քանի որ կալանքի մեջ են գտնվել անցյալ տարվա հունիսից և իրենց մեղավոր ճանաչել դեկտեմբերին։ Իտալիայի ռազմածովային ուժերի ուղղաթիռը, որը մասնակցում էր Mare Sicuro գործողությանը, լույս ապրիլի 6-ի գիշերը վարժանքների ընթացքում ընկել է միջերկրական ծովը, ինչի հետևանքով զոհվել է դրա անձնակազմի 5 անդամներից մեկը։ Խոսքը վերաբերում է Բրսինի ռազմանավի SH-212 ուղղաթիռին։ Մարտական մեքենայի կործանման պատճառը ներկայում պարզվում է։ Ուղղաթիռի անձնակազմի բոլոր 5 անդամները դուրս են բերվել ծովից։ Զինծառայողների 4-ի վիճակը լավ է, մինչդեռ անձնակազմի անդամներից մեկը, Անդրեա Ֆացիոն Բորսինի, է տեղափոխվել անգիտակից վիճակում և մահացել է վերակենդանացման փորձերի ընթացքում։ Կանադայի խճուղիներից մեկով սուրացող բեռնատարը բարձրացված կիսակցանքով մխրճվել է ճանապարհի վրայով ձգվող կամրջի մեջ, որը նախատեսված է հետիոտների համար։ Վթարը տեղի ունեցել Մոնտրեալից ոչ հեռու։ Պատահարի պատճառով մայրուղում երթևեկությունը ժամանակավորապես փակվել է, իսկ ճանապարհը ծածկվել է հլացուկով, կամրջի մի մասը որոշվել է ապամոնտաժել։ Ինչպես նշել են տրանսպորտի նախարարությունում, դա նախազգուշական միջոց է կառուցվածքի լուրջ վնասման դեպքում, վթարի հետևանքով ոչ ոք չի տուժել։ Կորեայի նախագահին դատապարտեցին։ Կորեայի Հանրապետության նախկին նախագահ Պակ Կըն-հեն 24 տարվա բանտարկության է դատապարտվել մեղադրանքների 18 կետով։ Դատարանը պաշտպանեց Պակ Կըն-հեին առաջադրված մեղադրանքների մեծ մասը, ներառյալ պետական գաղտնիքի հրապարակումը, շորթումները և կաշառքներ ստանալը, ինչպես նաև իշխանության չարաշահումը։ Դատավճրի հրապարակումը երկրի պատմության մեջ առաջին անգամ տեղի ունեցել ուղիղ հեռուստաեթերում, չնայած դատապաշտպանների բողոքներին։ Պակ Կըն-հեն ինքը հրաժարվել է ներկա լինել դատարանի եզրափակիչ նիստին։ Նրա փաստաբանները իրավունք ունեն մեկ շաբաթվա ընթացքում դատավճիրը գանգատարկել բարձրագույն ասիանի դատարանում։ Պակ Կըն-հեի շուրջ սկանդալ է բորբոքվել 2016 թվականի հոկտեմբերին, երբ մամուլում տեղեկություններ հայտնվեցին պետության ղեկավարի վրա նրա ընկերուհի Չխուե Սուն Սիլի ազդեցության մասին։ Դրա հետաքննությունը ցույց տվեց, որ մի քանի տարվա ընթացքում Չխուե Սուն Սիլը տեղյակ է եղել պետական կառավարման մանրամասներին և միջամտել է քաղաքական որոշումների ընդունման ընթացքին։ Նախագահի ընկերուհին ճնշում է գործադրել մի շարք ընկերությունների վրա ներառյալ Samsung-ը, նրանց կողմից իր հսկողության տակ գտնվող հիմնադրամներ տասնյակ միլիոնավոր դոլարների փոխանցման նպատակով։ Պնդվում է, որ Պակ Կըն-հեն ներքաշված է եղել Չխուե Սուն Սիլի կոռուպցիոն սխեմաներում կամ առնվազն տեղյակ է եղել տեղի ունեցողի մասին։ 2016-ի դեկտեմբերին Հարավային Կորեայի խորհրդարանը ժամանակավորապես իշխանությունից զրկեց երկրի նախագահին, որին մեղադրեցին կոռուպցիայի և իշխանության չարաշահման մեջ, իսկ 2017 թվականի մարտի 10-ին սահմանադրական դատարանը վերջնականապես հաստատեց իմփիչմենտը։
JP Morgan Chase International ներդրումային բանկի վարչության նախագահ Jacob Frankel-ը հայտարարել է, որ Միացյալ Նահանգների և Չինաստանի առևտրային արճակատումը համաշխարհային տնտեսության համար ամենամեծ վտանգն է։ Սա դեռ առևտրային պատերազմ չէ, ես կասեի, որ եղել և մնում է որոշակի բախումներ, ասել է նա։ Ես կարծում եմ, բոլորս պետք է հիշենք 1931-ի աղետը, ամերիկյան աշխատատեղերը պաշտպանելու մտադրությունը, որի արդյունքը մեծ դեպրեսիայի համար կատալիզատոր դարձավ։ Մենք պետք է ցանկացած գնով խուսափենք դրանից։ Բանկինը նշել է, որ աշխարհի երկրները շատ փող կապակցված են, որպեսզի նման գործողություններ թույլ տան իրենց։ Մենք չենք կարող մեզ թույլ տալ միմյանց վրա կրակել։ Աշխարհը, որտեղ գործում են ակնհնդական կանոնը, դա աշխարհ է, որտեղ շատ կույր մարդիկ կան, ասել է նա։ Նյու Ջերսիի դատարանը Johnson & Johnson ընկերությանը և նրա տալքի մատակարարին պարտավորեցրել է արտադրանքի պատճառով տուժած զույգին 37 միլիոն դոլար վճարել տալքի արտադրանքում ներառյալ Johnson's Baby Powder մանկական փոշիում ազբեստի առկայության մեղադրանքով։ Հայցվոր Ստիվան Լանցոն հայտարարել է, որ իր մոտ չարորակ ուռուցք է առաջացել տալքի արտադրանքում պարունակվող ազբեստի միկրոմասնիկները շնչելու պատճառով, որը նա պարբերաբար օգտագործել է 1972 թվականին ծնվելուց ի վեր։ Դատավարությունը տևել է 2 ամիս և արդյունքում դատարանը Johnson & Johnson-ին մեղավորը ճանաչել պարտավորեցնելով 30 միլիոն դոլարի փոխհատուցում վճարել հայցվորին և 7 միլիոն դոլար նրա կնոջը, ըստ որում վնասի 70%-ը պետք է վճարի Johnson & Johnson-ը, իսկ մնացած 30%-ը տալքի մատակարար ֆրանսիական ընկերությունը։ Johnson & Johnson-ը հերքում է բոլոր մեղադրանքները և հայտարարում, որ Johnson's Baby Powder-ը ազբեստ չի պարունակում և քաղցկեղ չի առաջացնում։ Ռուսաստանը մեղադրում է Մեծ Բրիտանիային։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի Մոսկվայի խնդրանքով կայացած նիստում Ռուսաստանը Մեծ Բրիտանիային մեղադրել է Սկրիպալի գործի հորինման մեջ։ ՄԱԿ-ում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչ Վասիլի Նեբենզյան Բրիտանիայի իշխանություններին նախազգուշացրել է, որ նրանք կրակի հետ են խաղում, Մոսկվային մեղադրելով Սերգեյ և Յուլիա Սկրիպալների դեմ մահափորձի մեջ։ Նեբենզյան գանգատվել է, որ Ռուսաստանի հյուպատոսին թույլ չեն տալիս տեսակցել Յուլիա Սկրիպալի հետ, որը Ռուսաստանի քաղաքացի է։ Նա նաև հայտարարել է, որ Մեծ Բրիտանիան հրաժարվում է Մոսկվայի հետ համագործակցելուց, որ Լոնդոնը թույլ չի տալիս հետաքննությանը մասնակցել ռուսաստանցի քննիչներին և հրաժարվում է նոր տեղեկատվություն հայտնելուց։ Նեբենզյայի խոսքով Ռուսաստանին մեղադրել են հանցագործության մեջ, չներկայացնելով ծանրակշիռ ապացույցներ։ Նա մի քանի անգամ կրկնել է, որ Մոսկվան ոչ մի առնչություն չունի Սոլսբրիում տեղի ունեցած թունավորման հետ։ Միացյալ Թագավորության ներկայացուցիչ Քերեն Փիրսն հայտարարել է, որ իր երկրի գործողությունները համապատասխանում են բոլոր միջազգային նորմաներին և որ հետաքննությանը իր փորձագետներին մասնակցել թույլ տալու ռուսական կողմի պահանջները հիշեցնում են հրդեհի հետաքննությանը մասնակցելու հրաձիգի պահանջները։ Սկրիպալին և նրա դստերը Սոլսբրի քաղաքում անգիտակից վիճակում գտել էին մարտի 4-ին։ Լոնդոնը մահափորձի պատասխանատվությունը բարդել է Մոսկվայի վրա, Ռուսաստանը ժխտում է բոլոր մեղադրանքները։ Այսօր այսքանն ենք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։